Британական Կարբիզբե քաղաքում այսօր մեկնարկել է 7 խոշորագույն զարգացած ժողովրդավարական երկրների մեծ յոթնյակի գագաթն աժողովը սա։ Յոթնյակի առաջնորդների առաջին անձնական հանդիպումն է կորոնավիրուսի վարակի համաճարակի սկսվելուց հետո եւ առաջին գագաթն աժողովը Ջո Բայդենի ԱՄՆ նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո։ Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Կանադայի, Իտալիայի եւ Ճապոնիայի ղեկավարները 3 օր մանակցություններ կանցկացնեն Ավստրալիան, Հնդկաստանը, Հարավային Կորեան և Հարավային Աֆրիկան հրավիրված են որպես գագաթնաժողովի հյուրեր։ Օրակարգում բազմաթիվ հարցեր կան, այդ թվում Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Գագաթնաժողովի գլխավոր թեման համաճարակի դեմ պայքարն է և դրանից հետո գլոբալ տնտեսության վերականգնումը։ Նախորդին Բայդենն արդեն հայտարարել է ամերիկյան նախաձեռնության մասին։ Our vaccine donations don't include pressure for favors or potential concessions. We're doing this to save lives. Մեկ այլ կարևոր թեմա է կլիմայի փոփոխության դեմ պայքարը։ Գագաթնաժողովին մասնակցելը ԱՄՆ նախագահի ծավալուն ծրագրի մի մասն է Եվրոպան նրա առաջին ուղևորության ժամանակ։ Այս ուղևորության կարգախոսն է Ամերիկան վերադարձավ համաշխարհային ասպարեզ Դոնալդ Թրամփի նախագահության 4 տարիներից հետո, երբ ուժեղ էին մեկուսացման միտումները։ Բայդենի խոսքով մեծ յոթնյակի հանդիպման նպատակն է միության ամրապնդումը։ Պետք է հասկացնել Պուտինին և Չինաստանին, որ Եվրոպան և Միացյալ Նահանգները նախկինի պես միասնական են, իսկ մեծ յոթնյակը արդյունավետ է գործելու։ Բայդենի խոսքով ամբողջ աշխարհի ժողովրդավարությունները պետք է պատրաստ լինեն լուծել արկա խնդիրները։ Այդ խնդիրներից մեկը Ռուսաստանի վարկագիծն է համաշխարհային ասպարեզում, որը Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները համարում են սահմանված նորմերը խախտող և ագրեսիվ։ Սպասվում է, որ Ռուսաստանի նկատմամբ ռազմավարությունը կքննարկվի ինչպես մեծ յոթնյակի գագաթնաժողովում, այնպես էլ Բայդենի մասնակցությամբ ՆԱՏՕ-ի և Եվրամիության երկրների ղեկավարների հաջորդ հանդիպումներում։ Հունիսի 16-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպմանը ԱՄՆ նախագահը հավանաբար կմեկնի բազմաթիվ հարցերի շուրջ արևմտյան երկրների միասնական դիրքորոշմամբ։ Պաշտոնական Մոսկվանի դեմս արտգործնախարար Սերգեյ Լավրովի արդեն հայտարարել է, թե մեծ ակնկալիքներ Բայդեն-Պուտին կայանալիք հանդիպումից չունի, իսկ Ռուսաստանի նախագահն էլ մեծ յոթնյակի և ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի դնդարաճ ըստեղության զգուշացրել է արևմուտքին ՆԱՏՕ-ին Ուկրաինայի հնարավոր անդամակցության կապակցությամբ։ Жители Украины не хотят вступления страны в НАТО. И это умные люди. Ուկրաինայի բնակչության 50%-ը չի ուզում անդամակցել ՆԱՏՕ-ին եւ նրանք խելացի մարդիկ են, քանի որ չեն ուզում աշխարհագրական մանրադրամի վերածվել եւ հայտնվել շփման գծում կրակի տակ. Понимают, что они не желают оказаться на линии огня. Они не хотят быть разменной монетой и пушечным мясом. Նախորդին հայտարարել էր Ռուսաստանի նախագահը։